Էլեկտրական ցանցերը խլեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, որ ինչ անեն։ Հա, որ միացնեն Ադրբեջանին։ Հա, չեք նայել նորությունները։ Պետք է միացվի Ադրբեջանի ցանցին։ Իրար մեջ բաժանեն, ինչ պետք է անեն։ Էս որ երկիրն է, էս որ թիվն է, որ բերեն պետականացնեն կամ էս կամ խոսը մեր պետք է հետ բերենք մյուսից, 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 կերան, տարան, բերեցին։ Հիմա իրանցի շատ ավելի իրանք են, նրանց շատ ավելի իրանք են թալանում տանում։ Ով էին, ինչ դառան։ Դե արդեն հայտարարեցին, որ էլեկտրական ցանցերը Ադրբեջանի էներգոհամակարգին են միացնում։ Սրանից են կողմ էլ ես ինչ կարող եմ ասել։ Այս ժողովուրդը պետք է սրա մասին մտածի։ Մենք ամեն ինչ կարող ենք ասել, բայց նաև ժողովրդի խնդիրն է, որ վաղը մյուս օրը ինչ ա լինելու այս երկրում։ Ամբողջ աշխարհը սեփականություն ա տիրում, կապիտալիստական սիստեմա։ Ոնց կարա սեփականացնի։ Ինչ որ միտեղ ներդրում ա կատարել, չէ՞, այն մարդը։ В общем, ժողովրդական բան չի անում, էլ չի կարելի այդ ձևի մոտեցում բան։ Ժողովուրդն էլ մարդիկ են հասկանում են։ Ա, դրա համար է ամեն օր լույս ունենք։ Երբ ուզենան կանջատեն, միացնենք։ Առանց մարդկանց տեղյակ պահելու։ Խլեցին, որ տվին մեր պաշարին, խալաձենիկը վառվեց, տելևիզորը, մի քոր տելևիզոր ունեին, այ մի դա վառվեց։ Այ ինչ արեցին, խլեցին, ինչ տեն անի։ Լույսերը րոպեն մի հետ անջատում են, մեկ էլ թե վառվում է։ Գնաց լույսը։